Ֆուտբոլը հանուն հավասար հնարավորությունների, հույսի կամուրջ հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ և UEFA-ի մանկական հիմնադրամի աջակցությամբ կայացավ ներառական դպրոցական ֆուտբոլային մրցաշարի աշնանային եզրափակիչ մարզային փուլը։ Ծրագրի առաջին մեկնարկը Իջևանում էր, իսկ այս տարի արդեն ընդգրկվել են մարզի բոլոր համայնքները։ Հետաքրքրականն այն էր, որ թիմի կազմը մի քիչ տարբերվող էր, այսինքն դաշտում խաղում էին հավասարապես և աղջիկներ, և տղաներ, միևնույն հնարավորությունները ունենալով։ Ֆուտբոլային թիմերը ձևավորվել են բացառապես հավասար և ներառական կրթության կարևորությունը հաշվի առնելով, այսինքն թիմերում խաղում են ինչպես հաշմանդամություն ունեցող, այնպես էլ չունեցող երեխաներ։ Երեխայի համար կրթության լավագույն ձևերից մեկը դա խաղի տարբերակով սովորելն է։ Եզրափակչին նախորդած մրցախաղերում մարզի 4 համայնքի 16 դպրոցական թիմերից լավագույն արդյունք գրանցած 4-ն իրենց ուժերն են չափում Իջևան համայնքի Այգեհովիտ գյուղի մարզադաշտում։ Թիմերում ընդգրկվել են նաև Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ընտանիքների երեխաներ։ Դպրոցականների համար սա ավելի շատ մարզական փոքրիկ տոն է, ոգևորված են ոչ միայն խաղով, այլև նոր ընկերներ ձեռք բերելու և շփումների հնարավորությամբ։ Ֆուտբոլը ես սիրում եմ, այս ուրախ եմ, որ մասնակցում ենք ֆուտբոլի միջման, նաև իմ թիմին ուզում եմ հաղթանակ բերեմ։ Ֆուտբոլով մենք ձեռք ենք բերում նոր ընկերներ, մեր ֆիզիկական տվյալներն ենք ակտիվացնում և հիմնականում ձեռք ենք բերում նոր ընկերներ, դա մեր ամեն ձեռքբերումն է։ Նախագիծը միտված է սպորտի միջոցով հաշմանդամություն ունեցող երեխաների սոցիալական ներառական խթանմանը, նոր հմտությունների զարգացմանը։ Խաղահրապարակում երեխաները նորովի ճանաչեցին, բացահայտեցին միմյանց, թիմում ընդգրկվածությունը տարբեր կարողություններով ու կարիքներով երեխաների հնարավորություն տվեց հասկանալ, որ թիմում կարևոր է յուրաքանչյուրը։ Եզրափակչում հաղթեց Հաղարծին գյուղի դպրոցի թիմը, չնայած խրախուսական պարգևներին ըստ կազմակերպիչների հաղթում են ընկերությունը և բարեկամությունը, իսկ ծրագիրը հուսով են կդառնա ամենամյա նպաստելով հավասար և ներառական մարզական միջավայրի ձևավորմանը։ Մայա Խաչատրյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։